Եթե ազգային շահի տակ չկա Հայաստանի հանրապետությունը, այդ ազգային շահն անձ ինձ համար ունի 0 արժեք։ Դաշնակցական տարբերակը ինչ որ 5 գաղափարներով պատրաստ են Հայաստանի հանրապետությունը տրորել։ Էքստազային զգացմունքային ապրումներ ունենալ դրոշը արելուց Հայաստանի հանրապետությունն է օկտագորձվել հանուն հայկական հartsի։ Մենք Արարատին արժանի չենք։ Քեզենք քրվելու ինձ էլ։ Ողջույն, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Սահման այսօր անցնում ենք կոմպոզիտոր Արսեն Բաբաջանյանի հետ, բայց որպեսզի դուք չանջատեք տեսանյութը, շտապեմ տեղեկացնել, որ մենք չենք խոսելու արվեստից կամ աշակույթից, թեև աշակույթն ամենուր է եւ ամեն ինչու։ Ողջույն Արսեն։ Ողջույն։ Հայաստանս փյուրք հարաբերություններում կա խզում, որի մասին շատ են խոսում Հայաստանում։ Խզում նայած որ մակարդակով պատկերացնենք, այսինքն եթե հաշվի առնենք, որ Սպյուրքից շատ մարդիկ հաճախ ինչ-որ ծրագրեր են իրականացնում անմիջական կապ ունեն Հայաստանի հետ, ապա այդ խզումը չկա եւ հաճախ գալիս են նաեւ, բայց եթե ինչ-որ ինստիտուցիոնալ տեսանկյունից պատկերացնենք, ապա ոչ թե խզում կա, այլ ընդհանրապես գույցուն ճունի, այսինքն ինչ-որ մի բան չի կարացել, որ դա լ խզվի։ Տապետ մի բան եմ ասում, ես արդեն 10 տարուց ազվել Հայաստանում չեմ բնակվում, բայց այնց իսկապես Սպյուրքի հայ չեմ պատկերացնում, բայց այնուամենայնիվ գիտեմ, թե ինչպես է կյանք այนտեղ։ Բայց ինչու՞ այդ հարաբերությունները չեն կայացել։ Ոնենք Հայաստանում շատ հաճախ ասում են, խնդիրը նրանումն է, որ Հայաստանի հարաբերության պահանջմունքները եւ կարիքները բոլորովին այլ են եւ պատկերացումները դրա մասին Սպյուրքում պայմանավորված իերկե տարբեր գործոններով բոլորովին այլ այդ դա սպյուրք աշհաթ զայնքան բազմաշերտ երևույթ է որովհետև մենք երբ որ մենքնում ենք հայաստանից շատ մի հետաքրքիր ֆենոմեն կա որ այնտեղ բախվում ենք Հայաստանի պատմության տարբեր տասնամյակներին, mm -hmm. որովհետև բոլոր այն մարտիկ, ովքե որ Հայաստանից meckնել են, ու իհարկե բոլորին մասին չի խոսքը, բայց փորձում են պահպանել այն Հայաստանը, որ իրենք իրենց է տարել են։ Այսպես օրինակ, եթե ես Հաստանում եի եւ մի անգամ Վարշավայից ուղևորվեցի Կրակով, այդտեղ այդտեսակ հայացքին մեր տղաներին տեսա, որոնք այդ 90-ականների այն վաղ շրջանի այդ գողական պատկերացումների մեջ այնքան խորնեի մնացել, որ անգամ Հայաստանում այդ վերջեր կամ վերջերս ընկերներիցս մեկը պատմեց մի տղա, ով ծնվել է Գերմանիայում, ազգությամբ հայ, մեծացել կրթվել է այնտեղ, ու այստեղ ինչ որ միջոց առումների շրջանակերում էր եւ ը հանջյոյքի ժամանակ այն է ֆարթի վերջում մոդիկացել էր անգլիացս ու հարց էր տվել, քո համար նորմալա որ դու ամուսնանաս ոչ գույս աղջկա հետ։ Այսինքն այնպես տրանսֆշմել էր, այսինքն ինչ որ պատ, պատ, պատկերացումներ կան, որոնք որ սառում այդպես մնում են, մենք նաև լավ երևի օրինակ ու ունենք գլենդելը։ Իհարկե դա այլ մեծ համայքի եւ երկար ժամանի, բայց 90-ականներին շատ մարտիկ գնացին եւ ինչու՞ս են շերտեր կան նույնն էլ օրնակ մյունխենում է այսինքն մենք արասում ենք սպյուրկ բայց դեհ հաշկանանք որ նույն մյունխենում օրնակ կան Իրաքից հայեր կան Իրանից Սիրայից հայեր կան Հայաստանից կան հայեր ովքեր 100 տարի արդեն այնտեղ են ապրում կան ինքըս որ վերջին շրջանում սանուղական կյանք են վարել եւ աշխատանքով մնացել են եւ անգամ այնտեղ մենք բոլորս իրար ամեն հարցում նույնքերպ չենք հասկանում եւ դրա համար պետք է հասկանալ, թե երբ ասում ենք մեր պատկերացումներս փյուրքից Հայաստանի մասին, որ շերտի, այսինքն են ո՞ մասիննախոսքը, եւ ամեն ինչը համակարգող ոչ մի ծրագիրել չկա, այլ չեմ ասում, նաեւ որը իհարկե ամենում ավելի շատ երևի տարածված, բայց այդ ճաշնակցական տարբերակը ինչ որ հին գաղափարներով, ëntworum ըն, այդ գաղափարները անկամ հերەسային են, որովհետեւ անկամ 20-ական, 30-ական թվականների ճաշնակցան գործիչներ ավելի երբեմն ընդհարցակ են քաղաքականությունը պատկերացրել, քան այդ տասնամյակներով մինչ օրս երկած ասած միտքը, մտածողությունը, սահմանապահ կու չգիտեմ, թուրքերի այդպես չի բանակցել դրոշ արելի violence in the sense primitive մակարդակի պատկերացումներ հայնասիրության մասին նաև չգիտեմ հարցին պատասխանեցի թե չէ, բայց հո դիտարկումներին հերթով կանգ ասում ես այո, սփյուրքը բազմաշերտ է, տարակարծություններ, այդ շատ լավ է։ ուր այդպես է որը դեֆ միատարությունը շատ աջ հնասում է քան օկնում կամ միակ կարծիքին լինել է հա կոնկրետ շդքում այդ տարակարծությունը պետք է այնտեն բիտանելի տարակարծություն լինի ոչ թե ուղակի sense ցակուցրի փառակծու ու իրար մերժող թեվ կան բազմաթիվ շերտեր իհարկե հասկանալի հա նույն ժամանակակրությունը թե ով երբ է եւ որտեղ է տեղափոխվել եւ ուշ այդ բնականաբար ազդում է բայց հաշվառելով որ բազում շերտավորումներ կան սփյուրքում, բոլոր սփյուրքերը տարբեր են, հա սփյուրքի տարբեր համայնքներ, տարբեր են, տարբեր կարիքներ ունեն, տարբեր opatկերացումներ ունեն, բայց ինչու այն ամենայնիվ այն առանցքը այդ տարբերության, այդ կարիքների, այդ մտահոգության, այդ ցանկությունների առանցքը Հայաստանի հանրապետությունը չէ։ Դժվար զավան հարցը, ինստուումը ինչ որ առումով Հայաստանի Հանրապետությունն է նայev, բայց նայած ворշա ժանակներում։ Այսինքն մենք ունենք մարտիկ այնտեղ ովքեր մեկնում են Սփյուռք մի մտքով, որ ես շատ եմ առնչվել նման յերիտասարների հետ։ Ես եկել եմստեղ մի երկու տարի սովորեմ, գրթվեմ, գնամ Հայաստանը շենացնեմ, հետո երկու տարի հետո Wi-Fi-ն դա 10 օր մնում եմ, չեմ դիմանում, ասես ինչ որ այդ մարդկանցտեսակ կա որ բավական շատ են մյուս կողմից էլ ես չեմ կարող ասել որ ինչ որ մտահոգվածություն չկա այսինքն մարտիկ շատ հաճախ մտածում են հայրերենի մասին անհանգստանում են ցավում են ամեն առաջինից կարող ասեմ ցավում են որտեղ մտահոգվածությունը ինքը միտ քոքի հա այդ միտը պատը հը հրահրի որ ինչ որ գործ անես ինչ որ պիտանելություն անես ուղակի մտահոգվելը բայց ցավում են որ մի բան վատ է լինում Ա, ու դրա ապացուցել նաև օնակ patriotism-ի օրերն էին որ հենց ճկնաժամը գալիս է իրանք միանում են ու ես ինքս բազմատիվ միջոցառումները, քայլարշավները մարել այդ օրերին այնտեղի սփյուրքի հետ ու լավ է որ այդ ժամանում իրենք կարծես միախմփում էին բայց ես այդ ժամանակ էլ ասացի որ հավաքում ենք խնդիրը հենց նրանում է նույն արցախի խնդիրը որ մենք այս հավաքները անում ենք հիմա երբ ճկնաժամ է այսինքն այդ հարցով փետք է զբաղվել եթե կարիք ունես հավաքվելու ու զայն բարձրացնելու պահանջել որ արցախը ճանանչեն որեն պետք է աներ դա 95 թվականին, 97, 98-ից մինչև 2020 թվականը, եթե դրա mm -hmm. կարիքը լիներ, այլ ոչ սпасել որ դանակը հասնի voskorin ու սկսենք ինչ որ բան անել։ Այս վերջերս ինկերներիցս մեկի հետ վիճաբանություն ունեցա, բանավեճ։ Ու ինքը ինձ ասում էր միասած այդպես, բայց մեր ազգի ժողովրդի էսիա կանջում քնած տարբերակը շատ բնորոշ է ես էլ այսինքն քանի դեռ ինստա չի սปառնում, ես իմ դարձերով ինչ որ բան եմ անում, հենց լինում է ուղղակի այնքե կանգանակություններ անենք, եկեք ա բանակ ամրացնեն եւ այլն, բայց լավ կլեր որ հերապես լինենք ու դրան չսպասեինք։ Օրինակ իհարկե բնակ չմերջելով որ սփյուրքում ստվար զանգված մտահոգի աշխատում է ա փորձում է իր նպաստը բերել Հայաստանի Հանրապետությանը դրա կայացմանը, ասովորով մեկը չի մերժում։ Օրինակ դու հիշեցիր դաշնակցությանը, հա, մասնավորապես։ Ես գիտեմ ինչ նկատի ունեի։ ա, Ազգային շահը շատ հաճախ հակադրում են պետական շահի հետ։ Ինչ դրամաբանություն։ Օրինակ վերցնենք հայկական հարցը, հա հայկական հարցի ջատագովումը, քարոզումը, ռոպոպագանդումը եւ այլն որպես արդյունք չի ծառայել հայաստանի հանրապետության կայացմանը, այլ հայաստանի հանրապետությունն է օգտագործել հանուն հայկական հարցի ճանաչման կամ հագուցալուծման, որտեղ հայկական հարցի ճանաչման եւ հագուցալուծման հիմքում չի դրվել հզոր ժողովրդավար, տնտեսապես կայուն, ազատ Հայաստանի Հանրապետությունը, չի դրվել ապակա ցեղասպանությունները կանխարգելելու անվտանգային միջավայր ստեղծելու անրաժեշտ բաղադրիչը։ Իմայն ու միայն էմոցիաներ, որին ծառայացվել են նաև Հայաստանի Հանրապետությունը, եւ եթե ազգային շահի տակ չկա Հայաստանի Հանրապետությունը, այդ ազգային շահն անձամբ ինձ համար ունի 0 արժեք։ Հիմա ես ուզում եմ հասկանալ ինչու է մեզանում ձևավորվել այդպիսի մի միջավայր, մասնավորապես դու հիշեցիր օրինակ ամերիկյան, հա, մեր սփյուրքը կամ համայնքը, որտեղ դաշնակցությունը ա շատ ակտիվ էր գործունեությամբ, հիմնականում քարոցչական բաղադրիչով, այնուամենայնիվ ես չեմ ողադրում մարդկանց, հա, ուղղակի ուզում եմ հասկանալ այդ ինչպես է ստացվում, որ մարդիկ անձնական խմբային կոլեկտիվ էմոցիաները բավարարելու համար պատրաստեն Հայաստանի Հանրապետությունը տրորել։ Ես լիարժեք համաձայն եմ, որ պատկերացումների հետ ընդհանրապես այս հիրավիճակի ակարացան լավ ձևակերպեցիր, ու ես ինքս սրա մասին շատ վերջերս մտածում եմ, որովհետև ազգային շահ, պետական շահ մի քիչ սահմանն էl հասկանալ, ես ինքննի ինչա ազգային շահը, ինչա պետական շահը ու հայկական հարցի քննարկումը ընդհանրապես ցանկացած հարց։ Եթե մենք ես օրինակ միշտ ասում եմ, իմ կարծիքով պետք է մի լավ ուսումնասիրել Թուրքիայի դիվանագիտությունը, տարիների ընթացք, դարերի ընթացքը, verչի երկու առնվազն այդ թվում մեր օրերում իշտ է շատ վերջի 30 տարիներին որովթե պատմությունը կարճ է նրանց Ադրբեջանի դիվանագիտությունը նա դասագիրք ստեղծել ու դնել հայկական դիվանագիտության չի կարող լինել։ Որովհետեւ Թուրքիան ինքը իր նպատակներին միշտ մանավանդ եթե դե մենք նայենք Օսմանյան կայսրության անկումից ինչեվ մեր օրեր, հա, այսինքն երի Թուրքեր, Թոքեմալ դո, եւ այլն, եթե մենք են, ու մինչ օրս Իրենք իրեն շահեր հետապնում են երևի պատմության մեջ تنس ուրիշ երկիր չկա որ առաջի աշխարհամարտից հետո երկրորդ աշխարհամարտից հետո պարտվող բլոկում լինի, բայց ավելի շահեկան դուրս գայի վերջը քան մնացած ինչ որ երկրներ, որոնք որ օրնակի համար միջին բլոկում էին, այսինքն այդ արևմտյան երկները, կարևելյան եվրոպան, հա, այսինքն գրումինիա, հունգարիա եւ այլն։ Հիմա հարցը ինչու՞ եկան ուանում։ Մեսմուդ հայնա սիտուացիոն ասվածը, որը որ պետք է ճարայր այդ պետության, ազգային շահին եւլն։ Ինքը շատ հաճախ تنس պլակատիվ, ինչ որ շահասմունքային فولորտում, ինչ որ վերացական հասկացողությունն է։ Ես մի քիչ հոգեբանությունն եմ փորձել հասկանալ ու ես գում եմ, որտեղ ինչ որ تنس Ե դեք նա ես արվեստ եմ սիրում, հա, ենթադրեք ես ինչով եմ այդ վիլեն թատրոնը Նայմոբեր ամ դիտում, որն է ինչ-որ դրամա է տեղ ունենում, իրականում ինչ-որ նոր բան չեմ ասում, Արիստոտելի ցեկածող այդ կատարսիսի փունն է, որ նայում ես այդ դրաման, ինչ-որ հետները վերապրում ես ու ինչ-որ գեղագիտական մտային բավարարություն է ստանում, ու ինչ-որ մարդկանց խում կա մեզ մոտ, որ հայնասիլությունը իրենց համար տենց ը չասեմ հոբի, բայց ոնց որ ինչ որ այտենց գայական, ինչ որ סենց վերացական դաշտա, որտեղ ամենից ոչ թե այտենց խելոկ, վերլուծական մտքով է տեղի ունենում, այլ ուղղակի ինչ որ סենց դոգմատիկ բաներ կան՝ մերն է մարարատին, ըnthոր ես ասում, մենք Արարատին արժանի չենք, անկեղծ ասում, որովհետև իհարկե դա նոր չի սկսվել, մի ռեկավար ունենինք Ռոբերտ Քոչյան անվանումով, ով պատմության մեջ նորարար էր, եւ նաեւ ունենինք նրան մի հպտակ Նարեկ Սարգսյան, ով երևի չգիտեմ, ել Միշնադարյան եկիղեցացաշնությունից հետո ամենակարկառու ներկայացի ներջարդարապելության մեջ, ով հիմք դրեց Հուսիսային Պորոտայի, ո այնուհետեւ ամենուրեք Ու եթե ուրախալի լինեք, ես օրինակ իմ տան օրինակով եմ վերում, հա դա մենք գիտենք հատակագծը, սկզբունքը Երևան քաղաքի թե ինչպես պետք է կառուցվեր 500-ականի շենքերը, ես իմ պատուհանից միշտ Արարատը տեսնում եի։ Մի tardvan տասքում վերցին այդ 500-ականի տուֆի շենքերի կողքը մի հատ ինչ-որ մոնտանդ կառուցեցին։ Առնվազն կարելի էր ցույց տալ վերջին մի 500-ը չկառուցել, ես էլ Արարատը չեմ տեսնում։ Եթե ուրախալի լինեն քաղաքի շատ այդի դեպի այդ դեպի արկա։ Ուրեմն մենք արժանի չենք Արարատին, բայց դրա հետ մեկտեղ, այսինքն այդ գորտնականը դնենք Միկո, կարող ենք լացել, որ Արարատը հետ պետք է տանք, կարող ենք դոգմատիկ ինչ-որ արտահայտություններ անել, կարող ենք ինչ-որ էքստազային զգացմունքային ապրումներ ունենալ դրոշը արելուց, կարող ենք, չգիտեմ, հերոսների անուններ տալ ինչ-որ հայնասիրական երկեր երկել բայց ճկուն չներ քաղաքականության մեջ։ Հիմա ես չգիտեմ ինչքանով կարող ենք տարած ընդ լայվել մեր խոսակցությանը ազատ խոսալ, բայց անգամ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը որ ընդհանրաբար մտերիմների հետ խոսում էր եւ ասենք ասած առանց տրախովկի ասում էր՝ հայ, ես գյուղի տեղ դնելով փորձում եմ ինչ-որ ժամանակ ցկի եւ այլն առաջանի։ Այդ ճկունություն այդ խորամանկությունը մեզ ու չկա։ Այդ է զորը սկզբից ասացի Թուրքիայից գալեր որ օրինակ ծառայել, հա պետք էլի պետքա ազգային շահի համար խափەسել պետք լինի պիտի հիմա էլ որ ասենք ասում են խաղաղության դարաշրջան պիտի բերին 100 100 000 դեռ խոм ասենք ինչ որ ծնունդի նվեր չորա պիտի արնուվի բերվի խոм չես կարող ասել չէ մենք թշնամուտյան դարաշրջան ենք հիմա քարոզում վարվի արվի Թուրքիան քանդվի ուրախանանք որ երկրաշարժը տեղի ունենու մարտի կեզոխվում եջկի դամ բակվինել հեսա տեսեք ինչ ենք անում ոնց կարելի է արտակին ասենք քո քաղաքականությունը այն էլ երբոր դու ներսից մեծ ռեսուրսներ չունես դիմակալու դալնի բնական է որ պետք է մի քիչ ինչ որ դիվանագիտական լեզվով նուրբ խախասերներ կանած, չես կարող ներկանալ որպես ագրեսոր։ Բայց մարդիկ մա դա չան ենք անում, հասկանում եմ, ու էս է խնդիրը, որ մեր մոտ այդ հայերնասերների, այդ ազգային շահը, այն ինչ որ դու սկզբից ասացիր, ինքնաս մոտ դա իրանք գիտեն, որ ազգային շահին լավ պետք է լինի, սենց վերացական, բայց ո՞նց պետք է լավ լինի, ի՞նչն է լավ, ի՞նչն է վատ, ի՞նչի հետ է ակրում։ Ուղակի մեկ է մի հատ ինչ որ սենց բանն ալում Բայց իմացար Հայաստանջում կառավարությունը սենց որոշում կայաց, բայց իմացար սենց սենց ու սենց ինչ որ մի նախադասություն կոնտեքստից դերս ֆերսրադ, որ իրենց այդ ազգայնականության պատկերացումներին հակասում է։ Ես ասում եմ, ազգայնականություն ով որ Իրան ազգինականը համարում, որ ճազգինամոլ շատ կարևոր է։ Թող կարթան Գարենգին ճդեղ։ Թող կարթան Գարենգին ճդեղ, ով նաև ասում է, որ քաղաքականության մեջ հնարավոր չինել մշտապես ավանդապահ կամ լիբերալ օրինակ եմ։ միշտ ժամանակն է թելադրում թե դու իշխ տիանը։ Այո, բայց չէ, գարեգին շենեին մենք գրաֆիտներ կանենք քաղաքում կգրենք քարտերի հետ փքիր կյանքեր, բայց երբեք որևէ բան չենք կարթավորի բան ստեղիակ չենք լինի, ուղղակի գարեգին շենեի ը պատկերով շապիկներով մང་ կգանք դրսերը, մեզ դրանից լավ կսկան, կարծես թե դրանով ինչ-որ հարց լուծվի։ Դամը ասում է, մենք կներեցեմ անգամ հարաբետականելի զմեկներ կարծեմ, լավ չեմ հիշում, չզրբարտեմ, բայց ինչ որ սեղանի շուրջ խոսում են, յան սյունիկում, ու գենաց ասում, մի խոսքով այդ ավանդական ճևով մերն եկրիս եւ այլն, որin այդքան գումարա դรามադրում ու վերջում ինչպես ասել են շտեհը, առաջ ահ سانքա, այսինքն աբսուրդային, այսինքն այդ գուսակցն ու որը որ պետք է լիներ այդ գարապարախոսությունը կարողա տարածողը իրենք անգամ տեղիak չեն նմի ազգնել, այնպես այդ քո ասած zev-ով մեքենաների վրա եմ տեսնում երբեմն այդ նկարները, բայց մի հատ կարդացեք էլ, ինքնորը մի հատ բան ասեմ, ուղակի եթերը օգտագործելով վերցրեք ու կարդացեք նշเดհի իմ պատասխանը դիրքը եւ կտեսնեք այդ ենց անցյալյան մի chance-sk եւ այն այս ամենի չի մասին ինչ որ հիմա մենք խոսում ենք ու շատ ակտուալը մեկը մեկին պատմությունը կրկնվում է ու հարցը առաջանում թե մենք ինչի ոչինչ չենք սովորում կամ ինչպես մեջյաններ երկումացում սայելը կրկին իր սիրас փոսուն կոտրվեց հա այսինքն ես չեմ հասկանում եթե վեմն օմենա էլի մենք անգամ մեր եղածը չենք ուսումնասիրել կարթանք հասկանանք դուք ասում ես կարթային ուսումնասիրենք հարևաններին մեծ ճանաչենք մտածեինք ինչից հետո ինչ կարող է տեղի ունենալ եւ այլն նայում ինչ վերաբերում է դրան հա ցանկացած քայլ կամ գործողություն հարևաններին ճանաչել դրանց երկուսն չակերտավոր հարաբաններին ճանաչելու վերաբերան միշտ սվիններով է ընդունվում, որովհետև դա ինձ համար դա ինձ համար անզորության Ա, եւ ենթագիտակցորեն ուժերի բալանսի ոչ հավասար լինելու պատկերացման մասն է խոսում, որտեղ եթե դու ուժեղ ես, եթե դու կամային ես, եթե դու ունես իրական նպատակադրումներ, եթե դու ունես իրական ռազմավարություն, դու ոչ թե մերժում ես դրանց հասնելու ա ճանապարներից մեկը կամ մի քանիսը ավելի լավ ճանաչելու այլ հակառակը դու ինքդ է շագրգրված դա ճանաչել որովհետեւ դու հասնես քո նպատակներին հա բայց եթե դու կամային ես դու շուտ էմոցիոնալ ես էմոցիոնալ ես նկատի ունեմ շուտ կոնկրետ անձանց հա հավականքեր բարի իմաստով դու շուտ էմոցիոնալ ես եւ դերադասումս բաորել քո էմոցիաները եւ բնականաբար դու մերժելու ես որևէ այլ իրողություն քո կողքին որը կարող է փշրել այդ քո эмоցիոնալ հա վիճակը կամ զգայական քովֆոնը եւ հետո ինչու չլինել կենացային հայրենասեր, ինչու չսիրել կորսված երաժային հայրենիքը, որովհետեւ իրական առարկայականը շոշափելի, այստեղ որտեղ մենք նստած ենք, լինելու համար պահանջում աշխատանք, ջանք, հոգատարություն, միտք, քարտինգ Այո, զիջումներ, այո, առավելապաշտություն, այո, մեր լավ ու bad կողմերի դիակցում, դրանց ընթանում, դրանց վրա ինչ որ բան էի կառուցում։ Դա շատ էլի դժվար է քան զգայական մակարդակում, այստեղ ընդ էնք նստեմ ու ինձ ու ինձ շոր քոչեր։ Լավագույն ձևակերպումը վանոյի, որ ասում է, պատմական հայրենիքը ավել են սիրում նախապատունքաններ կան ներքան։ Քո ասացի հանքեր շտալը։ Ինչ համ ուզում ասել, ու ճանաչելու իմաստով մենք եթե անգամ սփյուրքին չենք լավ ճանաչում, հա և հակառակը։ Ապա խոսել այլ սուբյեկտների դերակատարների ճանաչելու ու ուսմնասնելու մասին մի տեսակ դեռ տեղին չէ, հա։ Ուղղակի ժամանակը եւ իրավիճակը մեզ խտածրեց եւ ասեց ամեն ինչ հենց հիմա պետքա սկսել։ Դու էլ ժամանակ չունես հերթով, քայլերով, ստեղից սկսեմ, հասնեմ դեռ սրան իմանամ հետո նրան։ Հիմա դու պետքա միанկամից բոլոր ուղղություններով կարողանաս ճկուն աշխատել, որտեւ եթե դա էլ հիմա չանես, ստիպված էլի հետո էլի անպատկալիացնելի բաներ են մեզ այդ տեղի ունենալու։ Ահա իհարկե միայն այնպես չի որ ված բաների մասին պետք է խոսենք։ Ես եմ մտածում որ մեզ ընդհանրապես հայերիս շատ հաճախ դժգոհությունն է երկխոսում մեջ յավորում, այս շոքը, այս ծուրտը, այս իշխանությունը եւ այլն։ Իդեվ մի հատ կարճ բան նախորդի հետ կաս կապված, ուղղակի այլի անփոփելով նախորդ միտքն ներերեցուն ընդwidehatելու համար, որ միտենս բանը կա որ ես ընդհանապես չեմ ընդնում ու դա դրանից մենք պատմության մեջ ենք դուժել որ ենթադրենք պետական գործչի անձի լինելության հետ կապված մարտիկ սիրում են իրենց հայրենիքը կամ չէ ես ինքն են եթե սերժնա նախագահը ուրեմն ես զզվում եմ հայրենիք կամ Նիկոլնա ես զզվում եմ Հայաստանից այլ ոչինչ չեմ ուզում Հայաստանի համարանալ բայց Ենթադրենք եկեք ամենավատ տարբերակով պատկերացնենք աղուջտամ X ռեկավարը որոշել է, չգիտեմ, ամենա կարևոր ճիշտ միջազգային ինստիտատներով, հոդվածներով եւլն Հայաստանը ամոխջությամբ հանձնել։ Նվիրում են։ Որը մենք պետք է ասենք, հա, այս էդ X-ը վատն էր, որ նվիրես, թե եսըլ գնացի, ապա ինչի լինում է, էլի։ Այսինքն էդ այ, սփյուրքուն, այ, որ մենք սկզբից խոսակցության հիշատակում էինք, аль տարածված միքնել կա, ասինքն ինչու մեկը մեկին չի սիրում, դրա պատճառով ինքը արդեն թքած դկա ունի Հայաստանի Հանրապետության վրա։ Դա ինձ համար աբսուրտ է, ու դրանից մենք դուժել ենք նաև այ իմ նշած ժամանակակար շրջանում առաջի հանրապետության, ընդհանրապես առաջին հանրապետության մեծ համար պետք է դասակիրք լիներ, շատ-շատ մանկելը սովորել, երբ ուզում եմ հիշեցնել, որ ճիշտ է հիմա շատ բարդ վիճակում ենք մենք գտնվում, շատ-շատ աշխարհակահաղակական տնտեսական սպառնալիքները եւ այլն, բայց իրականում այդքան ծանր չէ, երբ որ մենք նայում ենք մեր պատմության ընթանուր mm -hmm. գծին, այսինքն մենք ինչ շրջաններ ենք ունեցել, այդ թվում առաջի հանրապետության եւ առաջի հանրապետության հետո, երբ որ արդեն մենք կծվեցինք սովետականության, ուսում հիշեսն էլ որ Մոսկվայում, Լեգրանի պայմանագրով Նախիջևանը, Սյունիքը և Արցախը նվիրվածին Ադերբեջանին, այսինքն Պաշտուն արդեն նվիրվել էր։ Եվ եթե չլիներ նույն կարգի ճդե, ով գնաց Սյունիք եւ իր ժոկատով փոկրատիվ ստեղծեց Լեռնա Հայաստանը, պաշտանեց եւ այլն, այնքան երկար մինչեւ որ կրկին պաշտոնական ձևով հետ վերադարձվեց Սյունիքը Հայաստանին, մենք <m> չենք ունենա հայաստանի այդ մի կետը։ Եվ նույն առումով օրինակ Անդրանիկը ես էմոցիոնալ տեսանկունից իհարկե հասկանում եմ նրան, որ ասում էր ինձ պետք է թուրքի նվիրած անկախությունը, որովհետև թե Թուրքիան առաջինը մեզ ճանաչեց որպես հանրապետություն, բայց ու ինչքան էլ նա ներացած էր դաշնակների վրա պետք չէ թողնել ու գնալ, ինչ որ ամբիցիաներ ցույց տալ, վիրավորվել, որովհետեւ եթե դու վիրավորվում ես չինովնիկից ու դրա պատճառով թողնում գնում ես, դու վնասում ես ոչ թե չինովնիկին, այլ ինքի չի համը, որ դու պայքարում ես, իսկ այն քո երկիրը։ Ու չանել ինչ որ մի բան, որովհետեւ ղեկավարը x-ն է կամ y-ն է, ես գտնում եմ սխալը։ Եթե ենթադրենք դեռon կնար արցախ եւ մնար եթե 안դրանիկը ընդհանրեն կնար փորձեր նախիչևանը պահել գուցե մենք այս խնդիրը չունենանք ինչ որ հիմա ունենք այն ինչ որ նշտե հարես նշտե երկու անգամ դուրս եկել դաշնակցությունից նորից մտել դուրս եկել բայց նա չեր առաջնորդվում միջ անznային հարաբերությունները որ այ սա աս այսպես ասած ես նշتهي պաժումեր անգամ դաշնակցականերին այ թե չեմ ասել անգամ մտրակելով իրիս գուսարցականներին եթե նրանք իրենց ճիշտ չեն ողնանք արկա վաղանի մստով։ Այդ քննինից մեկնա երբ մենք անձին նույնացնում ենք պետության հետ։ Այո։ Ա պետությունը պայմանավորվում ենք այդ անձով, անձին պայմանավորվում ենք այդ պետությամբ ու նոմարը միջով հենց օրենքի շարունակ։ Այո։ Այո։ Եթե սա ա ըգեկավար արում ինձ Հայաստանը ինձ պետք չի եթե սա լինի օքեյ կամ չգիտեմ ինչ-որ բան ու ասնավ շատ հիմա որ ասեմ սկսել են թե քեզել են քրվելու ինձэл այդ նախորոքի մասով կասեն փչացած եվրոպայից եկել է այստեղ հակառուսական բաները ասել իհարկե ցանկացած ռեկովարի ինչպես ասում են իշխանությունը անձին փչացնելու հատկություն ունի հա ցանկացած ռեկովարի ձեռնտու է որ իրեն վերաբերվեն ինչպես թակավորի հա իրեն վերաբերվեն որպես բրկչի անփոխարինելի այդպեսի օրինակ է ադրբեջանը Այդպիսի օրինակ ենք մենք, այդպիսի օրինակ են նույն Ռուսաստանն ու այս թիվը կարելի է շարունակել այն մալավանտես աշխարհամասը։ Հա, շփչացած 클ուբում, որի անդամ է Հայաստանը, հա։ Ինչ եմ ուզում ասել, մենք նայով ինստու մը վասալային տրամաբանություն է կամ մտածողություն է։ Եթե որ դու կարծում ես, ասում ես ոչինչ չանեմ, որ հանկարծ իմ կողմ չնային, ինչ չնկատեն ու, ու չնախատեն։ Սա վասալային դրամաբանություն է, որը հիմա կիրառվում է նաև նույն հայ-ռուսական հարաբերությունների մեջ, որը քարոզվում է նաև հասարակական մակարդակում։ Ա ու իմ տպավորությամբ մենք անկախությունից հետո Ռեկավերները ճանաչել են հնարუნած պետությունը տարանջատել քաղաքացուց։ Նրանց մեջ առաջացնել անջրպետ, եկավարին ասոցացնել պետության հետ, արտակուստ ֆորմալ իմաստով ուննալ ինստիտուտներ, բայց ամբողջ որոշումների կայացման գործընթացը անցկացնել մեկ անձի ը ցանկությամբ, դրամաբանությամբ եւ պատկերացումներով, դրա համարալ մենք եկել հասնելենք այս օրվան, հա։ Լավ, էլի դառնանք հիմա լավ բաներին։ Բնականաբար մենք ասացինք, որ սփյուրքը հենց իր բազմաշերտությամբ, նաեւ չեն կարող մենք էսպես բռնել բոլորին մի թրի տակով անցկացնել, հա։ Իրկես սփյուրքում հսկական խմբեր կան մարդկանց հազարավոր, միլիոնավոր, ովքեր գիտակցում են պահելոր ջյուսիունը կարողանում են ռացիոնալ մոտենալ եւ այո միշտ պատրաստական են իրենց ներուժը ի սպաս բերել Հայաստանի Հանրապետության Արցախին։ Այս իմաստով սփյուռքում ինչ որ նախաձեռնություններ իրականացվում են, ինչ հարվում, ինչի արվում, հիմնական շեշտադրումը ինչի վրա է կամ ամենակարևորը սփյուռքը հասկանալով բոլոր խնդիրները պատերազմից հետո թեկուզ massավոր նախաձեռնությունների միջոցով ինչպես կարող է մեր անվտանգային միջավայրում իր դրական փոփոխությունը ^{*} բերել։ Գիտես, շատ ճիշտ դասեցիր, կան անհատներ, խմբեր, ովքեր փորձում են ապիտալին լինել, օգնել։ Ես կոնկրետ Մյունխենից իմայլ եմ շատ երկար չմտածեմ, երեք հոկի կամ քոմքի դեմ ովքեր որ ծրագրերն են իրականացնում, ըհնգեներից մեկը, ով այնտեղ աշխատում է իր փաստորեն ֆիրմայի ֆիլիալը այսպես ասած բացեց Հայաստանում, ինքը հասարակ, ուզում ասեմ, ոչ ղեկավար դիրք ուներ այնտեղ ոչ բան, բայց կարողացավ համոզել, որ այստեղ բացեն մի ֆիլիալ, որտեղ որ, որ արդեն եթե չեմ սխալվում, 20-ից ավել աշխատողներ ունեն եւ այլն, այսինքն դա աշխատատեղ է, դա հարկեր են եւ այլն, ու մարդիկանում են առանց ինչ որ կովեստի խոսքեր սպասելու կամ ինչ որ ոչ ոչ էլ չի իմանան դրա մասին, անգամ անկերական շրջապատում շատ հաճախ կան կազմակերպություններ երկու ամեկը տարբեր ողջամբ աշխատող որոնց այդ եսэл մասնակի համագործակցել եմ օրինակ կրթական ծրագրերի վերաբերյալ շատ մտահոգացումներ ունեն ծրագրերուն որոնք կամ իրականացնում են կամ դեռ փորձում են իրականացնել ֆինանսներ քնտրել ինչը նշանակում կրթական որ ենթադրենք սահմանային գոտում երեխաների համար տարբեր տեսակի դասընթացներ անվճար անգլերեն համակարգիջ եւ այլն դու այն բացարիք լրագրողներից է որ հաճախ էլ լինում սահմանում տեսնում ես թե ինչ մեծ անջուր պետք է μαιլա կա, քաղաքի եւ սահմանի հետ այսինքն մենք քիչ-քիչ դառնում ենք ոնց որ քաղաք պետություն կամ դառել ենք արդեն եւ շատ կարեւորը որ այդ սահմանի ընթարած ոչ միայն սահմանի մարզերի այսինքն մարզերի Ա, երեխաները մի փոքր նոր աշխարհի կանոններին շնչին կարողան համապատասխան հավասար քայլել, որովհետեւ եթե ինչ որ մասնակիցներ կան, որոնք ընդթ անթարպես չեն հասնում տեղը, այսինքն անգամ այս IT ոլորտի բոլոր մասնակիցները, որոնք որ կան, եթե պատահականությունը այդ մարդկանց վերած չլիներ այդ կարաք ինչ որ ձևով իրենք չնգնեն այդ գծի վրա ասենքին են, ստեփանավանում կամ ենթադրենք դսեղում դժվար թե ինչ որ մի պատանի մտածեր որ ինքը պոր, ուզում է դառնալ IT ոլորտի ներկայացիչ նորմալ գումար vastaki եւ այլն հա uh այս տեսակյունից կան քրթական ծրագրեր, որոնք որ տեղին ունենում այդ մասնագիտության կողնորոշման հարցում կան, որ փորձում են մասնագիտությունները ներկայացնել երեխաներին, թե ինչ մասնագիտություններ կամ մասնագետների հետ հանդիպումներ են տեղի ունենում եւ մի փոքր աշխարհայացք նույնպես ընդլայնելու լեզվի երմաներենի ուսուցմանը, ես գիտեմ, որ դասերն անում են կրկին անգամ ճար շատ հաճախ ընդfordulում Ա, այդ կոմարները տրամադրվում են ստուդիա տեխնիկական ա, բաների համար, այսինքն գրքեր եւ այլն, ձերբերելու պլանշետ եւ այլն, իսկ դասախոսները օրինակ անվճար են աշխատ ու աշխատուն կամավոր, հա։ Ինչոր բաներ տեղին անում։ Մենք էլ փորձեցինք օրինակ իմ գալուս առած, ես փորձեցի մի ակցը սկսել, որը հույսուն է, որ մի քիչ վարակիչ կդառնա, այսինքն անվտանգությունից խոսեցինք։ Մենք գիտենք, որ ցահմանի երկրորդ գծով կառուցումն այդ կម្պետ 2 կրակակետերը իրենց խրամուղիներով, որը անում է ոչ մնալու արเวստը հասարակական կազմակերպությունը, եւ ես այնտեղ լինելով ուղակի ես չեմ կարող, կար պորել, ես կարող կալ փորել, ես չեմ կարող գործից դուրս գալ եւ այլն իմ բոլոր ծագումից դուրս գալ, բայց այդ էդ խոսակցան այդ հիմնական մասն է, հայնասիլության գիրառական օկտավետություն, ասես ինքն ես ինչ անեմ, որ օկտավետ լինի, բացի խոսելուց։ Հիմա մարտի կան, ովքեր որ գործ են անում, այդ կմբետները կառուցում են եւ ես ինքս վերջին շրջանում պատերազները շատ եմ ուսումնասիրել, տարբեր ժամանակաշրջանի և կարող եմ հավաստիացնել այո՝ ուղակի ամրաշինական աշխատանքի ցամանի, կարող եմ օրինակներով ներել դรามարի շատ եկեցի ուսման ասիրությունը, հյուսիսային հարավային Կորեայից սկսված եւ Վիետնամական պատերազմով վերջացած շատ կարեւոր է։ Այսինքն սահմանը պետք է ամրապնդվի, պետք է ն կառուցվի խրամատներ պետք է կարուսեն քրակակետեր։ Ես եւ մենք մյունխենում կազമാക്കി երբեցինք հավակ, որտեղ որտեղ քնարկեցինք կարևորությունը խնդիրները եւ ես ասացի, որ հեսա տեսեք մարտիկ գործ են անում, մենք չեն կարող անձամ փոքնել, գոնե գումար հավաքենք ու տրամադրենք իրենց, որ շուտ կարուսեն, ոմային, այո, եւ երկու գմբեթի գումար قالի ասել տեղում հավաքեցինք, բայց պետք է շարունակական լինի, որ ասենքն փորձենք, որ մյուս քաղաքներում էլ նույն սկզբունքով մարդիկ դราม հավաքներ անեն, որովհետև արակերպով պետք է սահմանը ամրացնեն։ ասենք հասկացա ամեն քաղաք մի գմբեթ այնչոր դրամով բան։ Հա, ասենքն ես ես تنس նման խորագիր ընտրեցի, մեկ քաղակ, մեկ գմբե թե պատեսվում այդ տղաներդ որ խոսեցի, ասեց ցիծաղից, ասեց մեկ գմբե թե ինչ, հա, ասես շատ է պետք։ Ես ասեցի, խորագիրն էլ այդպես կփորձենք շատ։ Հիմա կոնկրետ այս առաջի հանդիպման ժամանակ երկու գմբետի գումար հավաքեցինք, բայց կփորձենք շարունակական անել եւ առան մի քաղաքից այսինքն ես հիմա կապի մեջ եմ որոշ ներկայացի ներ է տարբեր քաղաքների գդանս գերլին կյուրն շտուտգարտ որտեղ փորձում եմ նպաստել, համոզել, քնտրել, հորդորել, հրավայել, չգիտեմ Ինչ որ ինչու մեկ էնֆորմ դժվար չի կազմակերպելը, շատ ջանքեր չի պահանջում, որ իրենք էլ նմանատիպ ակցիաներ անեն, ու փորձեն ուղակի ինչո մի բանով օգտակար լինել, հա, այսինքն գումարը հավաքեն ու որ ուզում ասել, դա այլ սպյուրքի ամենատարածված օրնակ նախադասություններից է, որ այդքան փող տվեցինք, ինչ եղավ, բան, ասում, ախրի ինչ ես ուզում դու տեսնես, ինչ եղավ։ Ենթադրենք ինչ ուզում եք որ փողի փոխանցումները հա հաշվետվությունները քեզ ուղարկեն, որ դու տեսնես թե ինչից որտեղ է գնում։ Եվ ենթադրենք, պատկերացնենք հանգանակված գումարների պայմանական եմ ասում, ասենք 40%-ը հոդս է ցնդել, ենթադրենք, հա։ Բայց այդ օկտակարությունը մեքա կա ու չի գալի խաչքաշել ամեն ինչը։ Իսկ ինչ վերաբերում ոմանին, ես կոնկրետ գմբեթներին տեղում եմ ասացի, նախ ամենից շատ թափանցիկ է արվում, ասենք ստացականներով եւ այլն հաշվետվություններով գմբեթը կառուցվում է նկարահանում եւ այլն եւ ասացի, ով չի ըստահում կարող է գումարը աճեցնել անզամ գնալ տալ, հետո հետները գնալ, նայել սարկում են թե չէ, ու եթե գնանք շատ լավ կլինի, որովհետեւ կարող եք դեգում եմ մի քիչ փորել, հա, մի քիչ մի քիչ ձեր քցեք, օքուտ տվեք, հա։ ու գմբեթ իրենց ի՞նչ է ներկածն ու երկու բարով, որ ապելի բարձ լինի, էլի մերս։ Գմբեթը ուրեմն բացատրեմ։ Գմբեթը այդ ամեն ինչը իրանք նաև իրենց կայքի եջում կա, ի՞նչ ոնց որ սլայդ շոուերով ամեն ինչով ես անդեղը ներկայացեցի շահորթին, որտեղ իրանքի տեղիակ չեն, որ, չէ, որ հասկան խոսկը, են, կա հասկանան թե ինչի մասին են խոսքը։ Ուրեմն կա գմբեթ առաջինը, որը որ, որ, որ ստորակետներ նա նախագծել, բետոնային շինությունը, փակ և փոքր պատոհանիկներով բավական ամուր, բայց գմբեթը առաջինը ունի թերություններ։ Առաջինը շատ ֆինանսապես ցախսատար, երկրորդ ժամանակի տեսանկյունից է ցախսատար, այսինքն շատ ժամանակի բանջջոկ առոցելու համար, և երրորդը ինքը մոբիլ չի այդքան, այսինքն միտք եթե դրեցիր, շատ դժվար պետք է նախապես, և դա կարող է անել ընդհանրեն պաշտպանության բանակը, որը առաջի գիծն է կահավորում։ Իսկ գմբեթ երկուսը դա աստորեն մի պարսկ կոստրուկցիա, որոնց հենց կարծում եմ ոմանը մտահղացել, բավականե հեշտ արվող, բայց բավական ապահով, այսինքն ճիշտ է ու նա դե իրեն համագործակցում են պաշտպանության բանակի հետ, ընդհանրապես ճիշտ բանազևնի Խաչაძև, այսինքն շախմատային կրակակետեր կառուցելը դա շատ կարևոր է երկրորդ քից որ ասենք ինչի համար է մասնակիցները շատ են եթերում խոսել, բայց դա էլ կարող համասալ է, ասենք արնվազն, արնվազն հետ նահանջի համար, որովհետեւի դու չշarjվես մեջքով ու վազես ու հետևից թիկունքից գրակեն, հասարակ ռազմավարական բնույթ կայ ընդդրենք այս հետնամասի կտորը ապահովում է կրակը, որը պեսի սա կարողանալ մի, մի հետ Միքայել հետ գալ, այտոս այսինքն հետ նահանջի մարտավարությունն էլ գոյություն ունի ոչ թե խոճապային վազել։ ու դա մեր պատրազմի խնդիրներից մեկն է եղել նաև։ Հիմա գմբեթ երկրորդը ፓստորեն գտնվելով ճիշտ վայրը, թե որտեղ պետք է դա կառուցվի, որteriz որ դիտակետն է ճիշտ, որteriz որ համաչափության մեջ է առաջնագծի մյուս կետերի հետ խորվում <hör> եմի հատված <hör> վրան դնում են 벨ազի մեծ անվադողը որը որ հատուկս են կտրում են որը որ պատոհանն ապահովում կրակակետն այսինքն այտերից դուրս դիտումես սահմանը հետո վրայից կառոցում են դնում են գերաններ ըհը <hör> պրեզենտը դրվում որ խնաուցն շքաշվի ու շատ քանակությամբ հող որը որ ապահովում է ամորտիզացիան ու հարցեր են առաջանում թե ինչքանով է գմբեթ 2-ս ապահով, ինչի՞ց է պաշտպանում, շատ բաներից է պաշտպանում գմբեթ 2-ս, բայց մի հասարակ բան ասեմ, ընդ որում տեսակություններ կան, որոնք որ ինտերնետում հասանելի չեն, որ որտեղ կարելի է տեսնել թե ինչ աննախիտար վիճակում է վեր սահմանը, այսինքն երկու այդ բառը հիմակում դա ծակրիշկա, փոջուրս estés դրած, միաթել վրան դա գրակակետ է, էլի ու այսինքն ապահովվում է շատ բաներից ու մենք երբ որ դրա հավականում ենք ինձ անթաթ հարցը տալիս են ինչի՞ց է պաշտպանոյե վայլը, հետո մենք որ շինությունից դուրս է կանգնում են կանգար արդեն տուն գնալու, շատ հորդարատ անձրև էր գալի ու մենք ասեցինք արնվազան անձրևից էլ է, հա, կպաշտպանի, իսկ տղաներից մեկը Ոմայի, եւ խոսում ենք ավելի շերս, երբ որ հանդիպեցինք եւ գումարը փոխանցեցինք, ասում էր դե դուք չեք կռվել, բայց չգիտեք դա ինչ է, երբ որ դու Ուակիմը տամ մի հետը վ բարկազս սուքո գլխա վերևով հազարավոր փամփուշներ են գնում։ Այո։ Իսկ գմբեթը ինքը առնվազն բոլոր տեսակի մաներ փամփուշներից պաշտպանում է, պաշտպանում է նաև շատ տեսակի աթեսներից, այսինքն դրամաչապիցը կախված, ես նաև գիտեմ որ փորձարկումներ են արվել, այսինքն որ վովա վարտանովը իր հարցազրույցներից մեկի մեջ պատմում է, որ մանիկենները մեջը դրվել եւ տարբեր տեսակի հնանոթներով կարծես կրակել են եւ միայն մանիկենը տեղահաշարվել է, չի վնասվել, չեն ասում թե ինչով են կրակել, բնականաբար, այսինքն չի կարելի ասել թե ինչ աստիճանի թինտ է դա, բարձր դիզայններն եկաទី ունեմ, բայց փաստորեն գմբեթ երկուսը ինքը Իրանով Ա, զինվորի համար շատ կարևոր բան է եւ մի բան եմ ուզում ասել, որ ես շատ հաճախ եմ ասում, ես այսօր ասեցի, որ երբ մենք միտինգներ էինք անում եւ այն ցույցեր էինք անում, հայլերթեր էինք անում պատերազմի ժամանակ Արցախի ճանաչման համար, Ա, այդ ժամանակ ես այդ միտքը մեջս ամփոփեց, որ са ուշացած երևույթը, այսինքն դա պետք է շուտանել եւ մի այլ միտքել այդ օրերին ինձ մոտ առաջաց Arts դե գիտեք այնտեղել եթե դու աշխատում ես օտար երկրում դու չես կարող ասել իմ երկրում պատերազմի ես այսօր գործի չեմ գալիս ես չգիտեմ գործադուլ եմ անում դեմ ես գործադուլ անում ենթադրենք Ու բավական դժվար էր, այսինքն են, ժամանակ գտնել, գնալ եւ մանավանդ տա այդ տարի հոկտեմբեր, նոեմբեր, ծուրտ, արդեն ծուրտ էր։ Ես հիշում եմ, որ մենք կանգնած էինք այդ պաստառներով եւ այլն եւ անթադ իրար փոխարինում էինք, չգիտեմ, մեկը գալիս էր, ասում էր՝ լավ, դուր մի քիչ էլ ես բեռնեմ, ի՞նչորտենց սառն եւ այլն։ Ու թենց այդ ժամանակ ինքնստինքյան ինձ մոտ այդ նախադասն դուրս եկավ, ասեցի, հա, հոգնել ենք, բայց անգամ եթե մենք այստեղ տաս օր կանենք անընդմեջ, դա չի համապատվի զինվորի մեկ օրվա սահմանի կյանքի հետ, ըndforum ես դա ասում եմ այն ժամանակ patriotizmi օրերին, բայց ես ոչ որս էլ կարող եմ ասել, այսինքն անգամ հիմա դե ինչ որ մի հատվածում քիչ թե շատ խաղաղ է, միևնույնն է մենք ինչ չենք, տասնապատիկ գումարել փորձենք հավաքել ը չգիտեմ 10 օր է չքնենք ինչ էլ չանենք դա չի համատվի այն մարդկանց գործի հետ ովքեր իրեն սահմանին գործ են անում իրենց արածի հետ ոչինչ չի։ սա. Մենք մի քիչ չգիտեմ այրակախակում լինելով այն դա, մենք, կտրում, եւ այն այդ ամեն շատ են գտրում եւ իհարկե դա էլ ինչ որ հոկեբանոր են հանգստություն է տալիս որովհետեւ այդ մտքերով ապրելը մի քիչ մարտիկ ուզում են ուրախ ապրել, մի անգամ են ապրում եւ այլն, չնայած ուրախությունը մարդկا սահմանինն է լար ուրախ։ Բայց այդ մի քիչ աչանուր դնելու բանը մենք պակասում են եւ ասում եմ, եթե մի անգամ մարդիկ գնան մի օր այնտեղ անցկացնեն, մի քիչ ավելի Ա, այլ կերպ կգնան դեռ։ Օրինակ ոման անթատ ածում են, նույն այդ գմբեթների համար այንስ պետք են կամավորներ, որովհետեւ այդ խրամատը փորելը հեշտ գործ չի, ասինքն կախված տեղանքից կան քարքարոտ հողակտորներ, որ փորելը 3-4 հոգի անում են, քանի ժամ հոգնում են, պետք է փոխանցել պետք է, ասենք էլ, ça պետք է ընդհանրապես ոնց ասեմ, եթե մենք մի քիչ շատովի լծվել ենք այս գործին, գուցե մի քանի ամսում իմի բերենք, որ ամբողջ սահմանով այդ գմբեթները կառուցվեն, այս մի հարցը շուտուց է, 20 տարի հարցերից մեկն է, շատ կարևոր, բայց հարցը դրանից հետո անցնենք մեկ այլ գործի, араգարակ լուծենք այս հարցերը, չսպասենք ու չնեղանանք ոչ մեկից, որ ես մեկը չի անում։ Մի ուրիշ բան էլ կա, որ կuzenay-ը ասել, նաև սפורտի հետ կապված ու նույնն էլ Հայաստանում է։ Ինձ կրկին վանոս իրադերյանի ընթերցանություն ու ողնել այս միտքը հասկանալ։ Ընթերապես ես ճիշտն ասած, եթե ժամանակ ունենայի, մի հոդված կuzenay-ի գրել, նախադասություններ, որոնք որ մեզ հայերիս հարկական պետմության ազգին վնասում են միշտ օինակ է մարդ։ Դե մենք ոչ թե դավաճան ենք եղել, այսինքն են են, այնպեսի տպածն է որ ուրիշ ոչ, ոչ մի երկրում ոչ մի պատերազմի ժամանակ ոչ պատերազմի դավաճաններ չեն եղել։ Աստված ասել է այս հատկությունն էլ միայն հայերին ու վերջացավ գնաց։ Ունդվում է այս այս արտահայտությունը, ոնց որ լիքը բանից ազատում է։ Եսինքն ես ինչ չանեմ, բամա մեկը դավաճանը գալուա հարաման։ Իսկ այսինքն ոնց որ ինքը իրան այտենց մեծ նախադասությամբ ձերփազատնում ա ցանկացած ինչու գործողություն նախաձեռնելուց։ Ու նույնն էլ այնտեղ նախադաս, նախադասություններից մեկն էl որ դե մենք միասնական չենք ասենք անդադ այդ մտքը հնչում է ու վանոսիրե դերեան շատ լավ դրա մասին իման։ Ոնց կարող է մի ազգ, այսինքն թեկուզ եթե այդ ազգի քանակությունը մի պետության շրջանակներում 3 միլիոն է արաբելագույն ընդառենք։ Ոնց կարող է մի ազգը մի մտքի շուրջ միասնական լինի։ Հնարավոր չէ։ Ոչ մի ազգը չի կարող ինչու մի բան շուրջ ամբողջակատ զս միասնական լինի։ Այդ այդ ինչ կը գաղափար պիտի լինի որ բոլորը անշահխտի կը մեն դրան ու ասեն այո մենք միասնական ենք բնական է որ տարակարծություն կա դուել նշեցիր այսինքն էլ արդեն մտքեր կան բայց ինձ էլ նույն բանը ունանք փորձ ու ու նախածերնում էի զանգում էի ասում եկեք գաք միջոց արմանը բան միշտ էլս մտքեր են հնչում միշտ ինչ որ հակադիր բան ա գալիս այսինքն Դե հա էլ լավան դե անում են բան, բայց պետքա է, այսինքն պետքա նախադասությունը բառը իսկույն ընդհանապեսերը պետք է հանել, որովհետև դե ասում են պետքա ու մյաց գաղափարըն առաջ քաշում, ասում հրաշալի է շատ լավ գաղափարըս առաջարկում նախաձեռնի ես քո հետ եմ։ Հիմա կոնկրետ այս մարտիկ գործ են անում։ Այդ որ ասում եք՝ «Ադա մենք հայերս միասնական չէք, քե նայեք, միացեք»։ Հմ, առիթ։ Բայց դրանից, այսինքն ը գիտեք բաներ կան որ ոչ կուսակցական, ոչ բա, այսինքն ինձ համար մեկ էլ արվեստն այդպես։ Այսինքն համ անդիմադիր գործիչ, ու ես կցանկանայի, բայց նկատիմնը ինչ որ մի քաղաքական գործիչ կարող է սելը օպերային արվեստը համ իշխանամետ։ Այսինքն իրեն գալսն այդ վայրում վայելելու բացարձակ արժեք։ Հիմա երկրի պաշտպանությունը նման մի բան է։ Այսինքն ես Առաջարկում եմ ասում ես այս մարտի կանոն ես չեմ անում ցավոք ասինքն ես բավարար գործ չեմ դարում դրա համար բայց այս մարտի կանոնում ես ասում եմ էլ եկեք օգնենք եկեք միա ուզում եք մասնակալ լինել միացեք Այո, արդյոք հա։ Դե այդպես ասել միասնական չենք, չգիտեմ, բոլորը դավաճան են, ես են են այդ շատ հեշտ ու պարզապես պատասխանատվությունից քեզ ազատում ես։ ասում ես դա իմ գործը չի, դե որովհետև մի բանկան է մեկը դավաճանի, ոչ մեկ չի գալի մենակ ես չեմ համախմբվի ու նոմամ բաներ։ Եթե հիմա մեզ լուսօղներից ինչ-որ տեղ սփյուրքում ուզեն աննցանկություն հայտնել իրենց համայնքում կազմակերպել քաղշարուն ապավել դրաշնակականության ու հետ են կապվում, ինչ են անում այդյան շատ շնորհակալ եմ այս հարցի համար, որովհետև ընդհանրապես շնորհակալ եմ այս ծառույցի համար ու առիթը խոսելու այս ակցիայի մասին, այսպես կայլասել։ կարող են ինձ հետ կապվել Facebook-ով թող գտնեն, ինձ հետ կապվեն եւ ես ամեն ինչ, այսպես ասած, կհուշեմ, կարող են նաեւ ոմայլ ընդ որում ես ասում եմ, ես ոմայլի չեմ ես սուղի սլեմ մարտիկ գործ են անում։ Դե ես նաև գիտեմ մարտիկ, ովքեր ոմայմ գնում են այդ մարմնավարություններին, տարբեր պատրաստման բուժողություն, ծրագրայինը mm -hmm. նինչ ինչորը են կատարում են։ Մարտիկ գիտեմ, որ իրենց գումարտակում կրվել են պատերազմի ժամանակ։ Եսինքն ես կոնկրետ ընդհանրապես նորիցսում керекնեմ։ Ես արվեստի մարտ եմ, և շատ կուզեի, որ միայն իմ արվեստով զբաղվեմ, ուղակի որպես հայ մարդ փորձում եմ ինչ որ մի այս հողակտորի համար, որը որ իր հետ նաև մշակութային շերտ ունի եւ այլն, եւ այլն հարազատ մարտիկին առնվազն այստեղ ապրում, հա։ Ինչ որ մի ձև պիտանի լինել։ Հիմա ասեմ, ինչպես, ընդհանեն շատ հեշտ է կազմակերպումը, այսինքն երբեմն որ մարտկանց ասում է, այո, միասինս բան, ես հասկանում եմ ցանրաբերնվացությունը, որ մարտիկ աշխատում են եւ այլն ըը bats lm կրկնում ինչքան էլ դուք դեզ նեղություն տաք դա չի համատվի սահմանում կանոն զինվորի հետ։ Հիմա ես նյութերը ուղարկում եմ, այսինքն կնդ պրեզենտացիան որոշ տեսագրություններ, որոնք որ համացածում հասանելի չեն, որտեվ պետք չի որ ու լինի։ Ուղակի բաստարը տալիս ենք ամ բոլոր նյութերը։ Մի հոգի մարդ է պետք, ով որ մի քիչ կարող է համագի այդ աշխատել, որով կարողան այս օրնակ մեր հայկական համայնքը մյունխենի հոժարաբար տրամադրեցին իրենց տարածքը բայց վերջին տարբերակ ես անգամ իմ տանը կարող էի դාանել հա հավաքվում եմ միտեղ հราวեր ու ուղարկում եք պաստառը մենք ցես տալիս ենք ամեն ինչ այս ինչ որ էսին ժամում գալիս են բոլորը ծույց եք տալիս այդ կម្բեթը ոնց է կառուցվում ինչ դեր է խաղում ինչ ճարժի, ինչի վրա է ծախսը գնում, սահմանի որ հատվածներում են արդեն կառուցվել, որտեղ ճի է մոտ 4900 գմբեթի դեր կարիք կա։ Ի հարկե հաց դեպքում, եթե ցանկություն կա, կարող եք նաև պայմանավորվել, ես գիտեմ որ պատասխանատվություն կա ոմայից ներկայացիչների հետ արցանց հանդիպում որ բոլոր հարցերին պատասխանեն։ Եվ դրանից հետո իր արդեն հետ նստում է, հասկան մեկ, եք, հասկանում եք, քանի հոկով եք, ոնց կարող եք օգնել։ Ես ասացի, տերուն ասացեցի մենակ գումարը չի հարցը։ Եթե գնաք Հայաստան ժամանակ ու ունեք, գնացեք մի օրն էլ, ասենք մի 3-4 հոգով միտեղ դուկ փորեք, անգամ չնա՞ց այդ մարդիկ չեն հանդգստանում, իմ հասկանալով, բայց վերջին տարբերակ, թե կս մի օր է թող իրանք իրանց տնեցիները դտնեն, դուկ փորեք այդ մի խրամատը, բայց վերջին տարբերակ, ամենավերջին տարբերակ գումարով փորձեք օգնել եւ ամեն ինչ շատ թափանցիկի արվում, տեղում ես գրանցել եմ, ով ինչքան գումար է տվել, հաշվետվությունը

ը բորոս բորոսյանը նախաձեռնյալ այս միջոցառումը ինքս էլ ընդհանրապես կապ չունի ես ընդհանමණյա նյութերն տալիս ինքան այնտեղանում են թե յանք ինչպես են այդ գումարը վերցում տալիս ոմային ընդհանրապես հա ասեսք է ես ընդհանրապես կապ չունի ֆինանսական առումով ես սուղակի փաստորեն էլպես ծածածած որ մյումխենի ներկայացրեց էս է ու նաև գալու է հայաստան սվերջացի, բերեցի թվեց։ Այս մի բան շեշտեմ մեր լսողների համար, որպեսի ծյուր են բռնում տեղի ունենա, սրանով մենք չենք բացառում, չենք հերքում կամ չենք ազատում պետությանը պատասխանատվությունը, որի հենց առաջնային դրական պոզիտիվ պարտականությունն է անվտանգության ապահովումը, միջավայրի ձևավորումը եւ այո, հենց պետությունը, պետական ինստիտուտները պետք է կարողանան լուծել անվտանգային միջավայրի առանցքային հարցերը, բայց դրան զուգահեռ չկային ուսեմացնել հասարակական կան քաղաքացիական նախաձեռնությունները, որոնք փոքրինչ ավելացնում են այդ հնարավորությունները, հա, եւ յուրաքանչյուրի մասնակցայնությունը մեծագույն այսպես ասենք դրական տեղաշարժի է բերում այդ գործընթացում։ Ես շնորհակալ եմ քեզ զրույցի համար։ Բարոկանի ինֆորմատիվ եւ հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը կոմպոզիտոս Արսեն Բաբաջանյանն է եւ տեսանյութի ներքևում, եթե հետաքրքրված եք, նախաձեռնությամբ կամ ինչ դեպով կարող եք ոկնել տեսանյութի ներքևում տեղադրված այն Արսենի Facebook-յան Edge-ի հղումը եւ նաեւ բոլոր տեղեկատվությունը ինչ վերաբերում է ոմային։ Շարունակեք հետևել ալիքին, ճմորանակ բաժանորդագրվել։